Pana Alexeian, խնդրում ենք թեկուզ այսպես հա նախնական դրությամբ ներկայացնենք մի փոքր մասնավորապես քաղաքացիական պայմանագրի շանսերը ինչպիսին են, քանի տոկոսն եք արդեն փորձել հաղթարել, չնայած մենք ինքներս էլ հետևում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակումներին, ցուցանիշներին, բայց այս ժամի դրությամբ արդեն մոտավորապես 2-20 րոպեի դրությամբ դեռևս չեք կարողանում հաղթարել, հա՞։ Մենք էլ ենք ճիշտ ասած կայքով ենք հետևում արդյունքների թարմացումներին, նաև մեր վստահված անձերի համապատասխան ձևաթղթերի հիման վրա, որ տեղամասերից բերում են մեծ հաշվով ավել բան, քան որ հրապարակվում է կայքում այս պայդրությամբ, ասել չեմ կարող, դուք ինքներդ էլ տեսնում եք, որ անդադ նայում ենք կայքին, հետևում ենք ընտրություններին ու պետք է փաստել, որ սա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամն է, որ իշխող ուժը փաստացի, այսքան երկար ժամանակ, ժամը քանիսն է արդեն, 2-ից քանիս է գալիս, առաջին ընտրություններն է, որ այսպես լարված հետևում են, որտեղ սրանից առաջ էլի եղել են ժողովրդավարական, 18-ից հետո ժողովրդավարական մոդելով անցկացված ընտրություններ, բայց այնտեղ արդյունքը արդեն պարզ է եղել առաջի 1-2 ժամվա ընթացքում, հիմա սա ևս մեկ քայլ է այդ ուղղությամբ ու իհարկե եղել են մարդիկ, որ քարոզարշավի հենց ամենամեկնարկից, չգիտես թե որտեղից, ինչ-որ մոգոնել էին ընտրակեղծիքների և մնացածի մասին, ինչ-որ հետաքրքիր ստեր ու կեղծիքներ, բայց փաստացուցա տալիս են, որ Հայաստանի Հանրապետությունը շարժվում է ժողովրդավարական ճանապարհով և այդպես էլ շարունակելու է։ Սպասելի էր այս արդյունքները, պարոն Ալեքսանյան, ձեզ համար, որ նաև այսպիսի քիչ թվով մասնակցություն կգրանցվի Երևանում։ Մասնակցության թիվը սպասելի չէր, բավականին ցածր էր, սրա համար իհարկե տարբեր վերլուծաբաններ, քաղաքագետներ ամենատարբեր պատճառներ են առաջ քաշում, ընդհուպ միջև Սփխեչի հետ կապված, մնացած այլ քաղաքական Սպիրյանի համերգն է համալիրում ընդհանում, դա էլ է ազդեցություն ունեցել այս ամենի։ Չեմ կարող բացառել, տեսեք, բայց պետք է փաստել, որ մի շարք հանգամանքներից ելնելով եղել է այսպիսի մասնակցության թիվ, հիմա հետևում ենք արդյունքներին, չգիտեմ, ըստ երևույթին լուսադեմին նոր պարզ կլինեն վերջնական արդյունքները։ Որոնք որ այս պահին այսպես ասած գլխավորում են երիակն ու քարյակը, դա էլ ձեզ համար սպասելի չէ, օրինակ կան ուժեր, որոնք որ ըստ էության բոլորի համար անակնկալ է, որ այդ թվով ձայներ են հավաքել։ Թույլ տվեք չմեկնաբանել դա, պիտի ասեմ, որ երևանցին ինքն է գնացել ընտրատեղամաս ու ինքն է քվեարկել, իսկ քվեարկությունը ինքնին, ընտրողի իրավունքի իրականացումը մեզ համար մեծ արժեք է, ժողովրդավարական արժեք է և որոշ տարատեսակ եզրույթներ օգտագործած, անպատահետ եզրույթներ օգտագործած քաղաքական գործիչներին ի հակադրություն, այդ քվեն տեղ է հասել, ընտրական պրոցեսը անցել է մաքսիմալ բաց ու թափանցիկ, ես վստահ եմ, որ դուք էլ որպես լրագրողներ, հետևելով թե դիտորդական առաքելությունների, թե վստահված անձերի հաղորդումների, կարող եք փաստել, առնվազն եթե օբյեկտիվ լինենք, որ այսքան քիչ թվով ահազանգեր ու ենթադրյալ ընտրախախտումների մասին հաղորդումներ Երևանի, թե համապետական ընտրությունների ժամանակ Երևանում և թե բուն Երևանի ընտրությունների ժամանակ երբեք չի եղել, այսքան քիչ թվով։ Պարոն Ալեքսանյան, բայց իշխանությունը մեղադրում են վարչական ռեսուրսի կիրառման մեջ, ասում էին, որ մեծ թվով, չգիտեմ, մարդիկ են բերել քարոզարշավներին մասնակցելու, քայլերին մասնակցելու, հիմա էլ տարբեր թե չգիտեմ, այսպես ասում են, ձեզ ընդդիմադիր ուժերը, թե նաև տարբեր քաղաքական շրջանակներ ներկայացուցիչներ, իշխանության հասցեն այդ մեղադրանքներն էին հնչեցնում։ Հիմա մենք տեսնում ենք փաստորեն նման մասնակցություն ընտրողների և նման արդյունքներ, հա, դեռևս ոչ։ Դե դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք, ուղղակի խնդիրն այն է, որ երբ որ մարդ ընտրությունից ընտրություն տարբեր բանա ներկայացնում իր երեխաների ծնվելու վայրի մասին, բնական է, որ ստեր կհորինի նաև իշխանության կողմից ինչ-որ լծակներ օգտագործելու կամ չօգտագործելու մասին, ուր են բա այդ լծակներ, ուր են բա այդ ընտրակեղծիքները, ուր են։ Ներսում ինչ իրավիճակ է, պարոն Ալեքսանյան։ Ներսում շատ բան, այսպես սպասողական, բոլորը կայքին են հետևում, շատ նորմալ ժողովրդավարական պրոցես է, բոլոր այն, որ տարիներ առաջ Հայաստանում ոչ մեկ չէր մտածի, որ նման
procesner կարող են լինել, որ ընտրությունները նման կերպ պիտի լինեն, որ իշխանությունը, իշխանությունը ներկայացնող կուսակցությունը, այո, պիտի նստի, այսպես ռեֆրեշանի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը եւ սպասի ընտրությունների արդյունքներին, բայց դա է իրականությունը, ու որքան էլ որ որոշ տարատեսակ երևույթներ փորձեն սևացնել, մեզ, մեր ուժը փորձելով մեզ ներկայացնել իբր մեր արժեքներից շեղված, փաստը մնում է փաստ, որ մենք մեր արժեքներից չենք շեղվել, մենք մեր ժողովրդի պատգամից, այն է, ամրապնդել ժողովրդավարությունը Հայաստանում չենք շեղվել եւ երբեք չենք շեղվելու։ Եվ մեկ ճշտող հարց էլ, պարոն Ալեքսանյան, խնդրում եմ նաեւ ներկայացնեք, եթե այդուհանդերձ չհաջողվի քաղաքացական պայմանագրին, օրինակ այդ 50+1 բացարձակ մեծամասնությունը հավաքել տոկոսների, եւ օրինակ եթե մյուս ուժերի ընտրությունը մասնակցող մյուս ուժերն էլ օրինակ մեծ ամասնությունը բացառում են իշխողի հետ կոալիցիա կազմելը, ուզում են մի փոքր նաև այդ իրավական մասով հասկանալ, այսինքն ինչ է, երկրորդ փուլ է սպասվում, որ պետք է լինի, թե նորից ընտրություններ պետք է անցկացվեն, ո՞նց է լինելու գործը։ Նախ կարևոր է մանդատների բաշխումը, որովհետև ինչպես գիտեք, կան ձայներ, որոնք որ հավաքում են տարբեր կուսակցություններ ու չեն անցնում հետագայում, չեն հաղթահարում անցողիկ շեմը։ Այդ ձայները համապատասխան մանդատները բաշխվում են շեմը հաղթահարած կուսակցությունների մեջ ու տեղի ունենում քաղաքապետի ընտրություն։ Եթե քաղաքապետ ընտրվում է, այդ դեպքում ամեն ինչ ընթանում է բնականոն հունով։ Եթե ոչ, ապա ոչ թե երկրորդ փուլը տեղի ունենում հավաքանու քվյարկության, ոչ էլ ընտրությունների երկրորդ փուլը, այլ հայտարարվում են նոր ընտրություններ։ Այդպես է տեղի ունենում պրոցեսը։